Գիրք Եզրաս, գլուխ առաջին։ Եվ Պարսից Կիրոս թագավորի առաջին տարին Երեմիայի բերանով ասված տիրոջ խոսքը կատարվելու համար Տերը զարթնեցրեց Պարսից Կիրոս թագավորի հոգին, և նա պատվեր ուղարկեց իր բոլոր թագավորության մեջ, նաև հրովարտակով հրատարակեց ասելով. «Այսպես է ասում Պարսից Կիրոս թագավորը. Երկրի բոլոր թագավորություններն ինձ է տվել երկնից Աստվածը, Եհովան, և նա ինձ պատվիրեց, որ Հուդայի Երուսաղեմումը նրա համար մի տուն շինե. Ամենով, որ ձեզանից նրա ժողովրդիցն է, իր Աստվածն իր հետը լինի, թող վեր գնա Երուսաղեմ, որ Հուդայումն է, և շինե Իսրայելի Աստծո Եհովայի տունը. Նա է Աստված, որ Երուսաղեմումն է, և ամեն մնացորդը իրանց ամեն տեղերիցը, ուր որ էլ պանդուխ լինե նա, նրան օգնեն նրա տեղի մարդիկն արծաթով և ոսկիով, և ստացվածքով և անասուններով, Երուսաղեմում եղող Աստծո տան համար կամավոր ընձաների հետ. Այն ժամանակ վեր կացան Հուդայի և Բենյամինի տոհմապետները, և քահանաները, և խեֆտացիները, ամենքը, որի հոգին զարթնեցրեց Աստված, որ վեր գնա շինե Երուսաղեմում եղող Աստծո տունը. Եվ նրան շուրջը եղողների բոլորն օգնեցին նրանց արծաթի անոթներով, ոսկիով, ստացվածքով և անասուններով, և թանկագին բաներով, բացի այն բոլորից, որ կամավ ընծայեցին. Եվ Կիրոս թագավորը դուրս հանեց տիրոջ տան անոթները, որ Նաբուկոդոնոսորը դուրս էր տարել Երուսաղեմից և դրել էր նրանց իր Աստծո տանը. Եվ Պարսից Կիրոս թագավորը դուրս հանեց նրանց Միթրիդատ գանձապետի ձեռովը, և համարեց նրանց, և հանձնեց Հուդայի իշխան Սասպասարին. Եվ սա է նրանց թիվը. 30 ոսկի կոնք, 1000 արծաթի կոնք, 29 դանակ, 30 ոսկի տաշտ, 410 արծաթի տաշտ երկրորդ կարգից և 1000 ուրիշ անոթներ. Բոլոր ոսկի և արծաթի անոթները 5400 էին. Սասպասարը բոլորը վեր տարավ գերիներին Բաբիլոնից Երուսաղեմ վեր տանելիս։ Գիրք Եզրաս, գլուխ երկրորդ։ Եվ սրանք են Հուդայի գավառացիները, որոնք ետ դառան տարածք Երուսաղեմից, որոնց Բաբիլոնի Նաբուկոդոնոսոր թագավորը Բաբիլոն էր տարել, և որոնք ետ դառան Երուսաղեմ և Հուդա, ամեն մարդ իր քաղաքը, որոնք եկան Զորաբաբելի, Հեսուի, Նեեմիայի, Սարայայի, Հրեղյայի, Մուրտքեի, Բաղասանի, Մասփարի, Բագուեի, Հրեումի, Բանայի հետ. Իսրայելի ժողովրդի մարդկանց թիվը Փարոսի որդիքը 2172, Սապատյայի որդիքը 372, Արահի որդիքը 775, Փաթ Մովաբի որդիքը Հեսուի և Հովաբի որդիներից 2812, Եղամի որդիքը 1254, Զաթուի որդիքը 945, Զաքայի որդիքը 760, Բանիի որդիքը 642, Բեբայիի որդիքը 623, Աղգադի որդիքը 1222, Ադոնիկամի որդիքը 666, Բագուեի որդիքը 2056, Ադինի որդիքը 454, Ատերի որդիքը Եզեկիայից 98-ը, Բեսեի որդիքը 323, Հորայի որդիքը 112, Հասումի որդիքը 223, Գաբերի որդիքը 95, Բետլեեմի որդիքը 123, Նետոփայի մարդիկը 56, Անաթովթի մարդիկը 128, Ազամոթի որդիքը 42, Կարյաթարիմի, Կեփիրայի ու Բերովթի որդիքը 743, Ռամայի և Կաբայի որդիքը 621, Մակմասի մարդիկը 122, Բեթելի և Գայի մարդիկը 223, Նաբավի որդիքը 52, Մակեբիսի որդիքը 156, Մյուս Եղամի որդիքը 1254, Հարիմի որդիքը 320, Հովդի, Ադիդի ու Վովնովի որդիքը 725, Երիքովի որդիքը 345, Սենայի որդիքը 3630, Քահանաները Հեսուի տանիցը Հեդադիայի որդիքը 973, Եմերի որդիքը 1052, Փասուրի որդիքը 1247, Հարիմի որդիքը 1017, Խեֆտացիները Օվդուայի որդիներից Հեսուի և Կադմիելի որդիքը 74, Երկեցողները Ասափի որդիքը 128, Տրնապանների որդիքը Սեղումի որդիքը, Ատերի որդիքը, Տեղմոնի որդիքը, Ակուբի որդիքը, Ատիտայի որդիքը, Սուբայի որդիքը, ամենը 139,
Նաթանայիմները Սիայի որդիքը, Ասուփայի որդիքը, Տաբաովթի որդիքը, Կերոսի որդիքը, Սիահայի որդիքը, Փադոնի որդիքը, Խաբանայի որդիքը, Ագաբայի որդիքը, Ակուբի որդիքը, Ագաբի որդիքը, Սաղամեի որդիքը, Անանի որդիքը, Գեդելի որդիքը, Գաբի որդիքը, Ռեայայի որդիքը, Ռասինի որդիքը, Նեկոդայի որդիքը, Գազամի որդիքը, Վոզայի որդիքը, Փասեի որդիքը, Բասիի որդիքը, Ասենայի որդիքը, Մովանիմի որդիքը, Նեփուսիմի որդիքը, Բակբոկի որդիքը, Ակուփայի որդիքը, Արուրի որդիքը, Բասաղոթի որդիքը, Մեիդայի որդիքը, Արսեի որդիքը, Բարկոսի որդիքը, Սիսարայի որդիքը, Թամայի որդիքը, Նեսիայի որդիքը, Ատեփայի որդիքը, Սողոմոնի ծառաների որդիքը, Սոտեի որդիքը, Սոփերաթի որդիքը, Փարեդայի որդիքը, Հեղայի որդիքը, Դերկոնի որդիքը, Գեդդելի որդիքը, Սապատիայի որդիքը, Ատելի որդիքը, Փակարատ Ասեբայիմի որդիքը, Ամիի որդիքը, բոլոր Նաթանայիմները եւ Սողոմոնի ծառաների որդիքը 392. Եվ սրանք էին, որ վեր գնացին Թեղմեղայից, Թեղարսայից, Քերուբից, Ադդանից, Եմերից եւ չկարողացան ցույց տալ իրանց հայրերի տունը եւ իրանց սերունդը, թե Իսրայելիցն են իրանք։ Դաղայեի որդիքը, Տուբիայի որդիքը, Նեկոդայի որդիքը 652 մարդ։ Եվ քահանաների որդիներից Աբայայի որդիքը, Ակոսի որդիքը, Բերզելիի որդիքը, որ գաղաադացի Բերզելիի աղջիկներից կին առնելով նրանց անունովը կոչվեցան։ Սրանք որոնեցին իրանց ազգաբանության գիրքը, բայց չգտան, վասն որո նրանց լուծեցին քահանայությունից։ Եվ Աթարսաթան ասեց նրանց. «Ամենասուրբ բաներիցը չուտեն, մինչև որ մի քահանա վեր գնա Ուրիմով և Թումիմով»։ Բոլոր ժողովուրդը մեկտեղ 42,360 էին, բացի նրանց ծառաներից և աղախիններից, որոնք 7,337 էին, և նրանց հետ 200 երգիչներ և երգչուհիներ կային, նրանց ձիերը 736, նրանց ջորիքը 245, նրանց ուխտերը 435, էշերը 6,720։ Եվ տոհմապետներից ոմանք, երբ որ Երուսաղեմում լինող Տիրոջ տունը գնացին, կամավոր ընծաներ տվին Աստծո տանը նրան իր տեղումը վերականգնեցնելու համար։ Իրանց կարողության չափ տվին, գործի գանձին 61,000 ոսկի և 5,000 մնաս արծաց և 100 քահանայական պատմության։ Եվ այսպես բնակվեցին քահանաները և խեֆտացիները և ժողովրդից լինողները և երգիչներն ու դռնապաններն ու Նաթանայիմներն իրանց քաղաքներումը, և բոլոր Իսրայելն իրանց քաղաքներումը։ Գիրք Եզրաս, գլուխ 3-րդ։ Եվ երբ որ 7-րդ ամիսը հասավ, և Իսրայելի որդիքն իրանց քաղաքներումն էին, ժողովուրդը ժողովեցավ Երուսաղեմ մեկ մարդի պես։ Այն ժամանակ վեր կացավ Հովսեդեկյան Հեսուն, և նրա քահանա եղբայրները, Սաղաթիելյան Զորաբաբելը և նրա եղբայրները, և շինեցին Իսրայելի Աստծո սեղանը, նրա վրա ողջակեզներ մատուցանելու համար, ինչպես որ գրված է Աստծո մարդ Մովսեսի գրքումը։ Եվ սեղանը վերականգնեցին իր տեղը, որովհետև վախենում էին այն երկիրների ժողովուրդներից, և նրա վրա ողջակեզներ մատուցրին Տիրոջը, առավոտյան և երեկոյան ողջակեզները, և կատարեցին տաղավարահարած տոնը գրված ինպես. Եվ ամեն օրվան ողջակեզները իր թիվովը կանոնին համեմատ օրը ստորե հրամայվածը։ Եվ սրանից հետո մշտնջենավոր ողջակեզը և ամսագլուխներինը, և Տիրոջ ամեն սուրբ տոներինը, և Տիրոջ բոլոր կամավոր ընծանցայողինը։ 7-րդ ամսի առաջին օրից սկսեցին ողջակեզներ մատուցանել Տիրոջը, բայց Տիրոջ տաճարի հիմը չէր դրված, և փող տվին քարհատներին և հյուսերին և ուտելիք ու խմելիք և յուղ սիդոնացիներին և տյուրացիներին, որ Լիբանանից ծովով եղևնափայտեր բերեն հոպե, ինչպես որ Պարսից Կյուրոս թագավորը արտոնություն էր տվել նրանց։ Եվ նրանց Երուսաղեմ Աստծո տունը գալու երկրորդ տարվա երկրորդ ամսումը սկսեցին գործը Սաղաթիելյան Զորաբաբելը և Հովսեդեկյան Հեսուն, և նրանց մյուս եղբայրները, քահանաները և խեֆտացիները, և գերությունից Երուսաղեմ եկողների ամենը, և 20 տարեկանից վեր եղող խեֆտացիներին վերակացու դրին Տիրոջ տան գործքի վրա։ Եվ Հեսուն, նրա որդիքն ու եղբայրները, Կադմիելն ու նրա որդիքը, Հուդայի որդիքը, վերկացան մեկ մարդի պես իբրև վերակացու Աստծո տան գործը անելու համար, նույնպես և Ենադադի որդիքը, նրանց որդիքը և նրանց եղբայրները, խեֆտացիները։
Եվ երբ որ ճարտարապետները տիրոջ տաճարի հիմը դրին, այն ժամանակ կանգնեցրին քահանաներին զգեստավորված փողերով և խեֆտացիներին ասապի որդկանցը ծնցխաներով տիրոջ նորդնելու համար Իսրայելի Դավիթ թագավորի կարգադրության համեմատ։ Եվ փոփոխակի երգում էին տիրոջը օրհնելով և գովելով, թե բարի է, թե նրա ողորմությունը հավիտյան է Իսրայելի վրա։ Եվ բոլոր ժողովուրդը մեծաձայն աղաղակում էին տիրոջ նորդնելով տիրոջ տան հիմը դրվելուն համար։ Եվ քահանաներից և խեֆտացիներից և տոհմապետներից ու ծերերից շատերը, որոնք տեսել էին այն առաջի տունը, այս տունը նրանց աչքի առաջին համնարկվելիս բարձր ձայնով լաց էին լինում, իսկ շատերը ուրախանալով ձայն էին բարձրացնում աղաղակելով։ Եվ ժողովուրդը չէր կարողանում որոշել ուրախության աղաղակի ձայնը ժողովրդի լացի ձայնիցը, որովհետև ժողովուրդը մեծ աղաղակ էր բարձրացրել, և ձայնը հեռվից էր լսվում։ Գիրք Եզրաս, գլուխ 4. Եվ երբ որ Հուդայի և Բենյամինի թշնամիները լսեցին, որ գերությունից եկողներն Իսրայելի Տեր Աստծո համար տաճար են շինում, մոտեցան Զորաբաբելին և տոհմապետներին և ասացին նրանց. «Մենք էլ ձեզ հետ շինենք, որովհետև մենք էլ ձեզ պես ձեր Աստծուն ենք խնդրում, և նրան ենք զոհմատուցանում Ասորեստանի Ասորդան թագավորի օրերից ի վեր, որ մեզ այստեղ բերավ»։ Եվ նրանց ասացին Զորաբաբելը և Հեսուն և Իսրայելի մյուս տոհմապետները. «Ձեզ և մեզ չի վայելել միասին շինել մեր Աստծո տունը, այլ մենք մինակ պիտի շինենք Իսրայելի Տեր Աստծո համար, ինչպես որ մեզ պատվիրել է Պարսից թագավոր Կյուրոս թագավորը»։ Եվ այն երկրի ժողովուրդը թուլացնում էր Հուդայի ժողովրդի ձեռքերը և խափանում էր նրանց շինելուց։ Եվ նրանց դեմ խորհրդականներ էին վարձում նրանց խորհուրդը խափանելու համար Պարսից Կյուրոս թագավորի բոլոր օրերումը և մինչև Պարսից Դարեհ թագավորի թագավորելը։ Եվ Ասուերոսի թագավորության ժամանակին նրա թագավորության սկզբումը անբաստանության գիր գրեցին Հուդայի և Երուսաղեմի բնակիչների դեմ։ Եվ Արտաշեսի օրերումը Բեսեղամը, Միտրիդատը, Տաբեելը և մյուս ընկերները գրեցին Պարսից Արտաշես թագավորին, և նամակի գիրը ասորերեն և մեկնությունն էլ ասորերեն էր։ Հռեում խորհրդապետը և Սամսա ատենադպիրը մեկ թուղթ գրեցին Արտաշես թագավորին Երուսաղեմի դեմ այս կերպով. «Այն ժամանակ նամակն ուղարկեցին Հռեում խորհրդապետը և Սամսա ատենադպիրը և նրանց մյուս ընկերները՝ Դինացիկ, Ափարսաթակացիկ, Տարփաղեցիկ, Ափերսացիկ, Արքուեցիկ, Բաբիլոնացիկ, Շուշանացիկ, Դավեցիկ, Եղամացիկ և մնացած ազգերը, որոնց փոխադրեց մեծ և պատվական ասենափարը և բնակեցրեց Սամարիայի քաղաքումը, և մյուսները, որ գետի այս կողմին են, և այլն»։ Ահա այն նամակի պատճենը, որ ուղարկեցին նրան. «Արտաշես թագավորիդ, քո ծառաները, գետի այս կողմի մարդիկս», և այլն։ «Թագավորիդ հայտնի լինի, որ այն հրեաները, որ քո մոտիցը դուրս եկան, եկել են մեզ մոտ Երուսաղեմ, շինում են այդ ապստամբ և զզվելի քաղաքը, և նրա պարիսպները նորոգում են, և հիմերը դրել են. Հիմա հայտնի լինի, թագավորիդ, որ եթե քաղաքը շինվի և նրա պարիսպները նորոգվեն, նրանք հարկ, տուրք և մաքս չեն տա, և վերջը վնաս կբերե թագավորներին. Արդ որովհետև ամենքս պալատիցն ենք ստանում մեր ապրուստը և մեզ չի վայելիլ թագավորիդ վնասը տեսնել, վասն որը ուղարկում և հայտնում ենք թագավորիդ, որ որոնեն քո հայրերի հիշատակած գրքերումը, և դու կիմանաս, որ այս քաղաքը մի ապստամբ քաղաք է եղել, և թագավորին ու գավառներին վնասակար, և դավաճանություն է եղած նրանում հին ժամանակներից, և դրա համար այդ քաղաքը ավերակ է դարձել. մենք իմացնում ենք թագավորիդ, որ եթե այս քաղաքը շինվի և նրա պարիսպները նորոգվին, այս պատճառով քեզ բաժին չի լինի գետի այս կողմին»։ Թագավորը պատգամ ուղարկեց Հռեում խորհրդապետին և Սամսա ատենադպիրին և նրանց մյուս ընկերներին, որ բնակվում էին Սամարիայում, և գետի այն կողմի եղող մնացածներին. «Ողջույն և այլն. Նամակը, որ մեզ ուղարկել էիք, հայտնապես կարդացվեցավ իմ առաջին, և ես հրաման արի, և որոնեցին և գտան, որ այդ քաղաքը հին ժամանակներից թագավորների դեմ է կացել, և դրա մեջ ապստամբություն և դավաճանություն է եղել, և զորավոր թագավորներ են եղել Երուսաղեմում, որ տիրել են գետի բոլոր այդ կողմին, և հարկ, տուրք և մաքս է տրվել նրանց. Հիմա հրաման արեք, որ այն մարդկանց նարգել են, և այդ քաղաքը չշինվի, մինչև որ իմ կողման է հրաման տրվի. Եվ զգույշ եղեք, որ այս մասին անհոգ չլինիք. Ինչու չարիքը մեծանա թագավորներին վնասելու համար»։ Երբ որ Արտաշես թագավորի նամակի պատճենը կարդացվեցավ Հռեումի և Սամսա ատենադպրի և նրանց ընկերների առաջին, իսկույն շտապելով գնացին Երուսաղեմ հրեաների մոտ
և խափանեցին նրանց բռնությամբ և ուժով։ Այն ժամանակ խափանվեցավ Երուսաղեմում եղող Աստոտան գործը, և խափանումը մնաց մինչև Պարսից Դարեհ թագավորի թագավորության երկրորդ տարին։ Գիրք Եզրաս, գլուխ 5-րդ։ Եվ Անգե Մարգարեն ու Ադովի որդի Զաքարիա Մարգարեները մարգարեություն արին Հրեաստանում և Երուսաղեմում եղող հրեաներին, Իսրայելի Աստծո անունովը։ Այն ժամանակ վեր կացան Սաղաթիելյան Զորաբաբելը և Հովսեդեկյան Հեսուն և սկսեցին շինել Երուսաղեմում եղող Աստծո տունը, և Աստծո մարգարեները նրանց հետ օգնում էին նրանց։ Այն ժամանակ եկան նրանց մոտ գետի այս կողմի իշխան Թաթանային և Սաթրաբուզանը, և նրանց ընկերները, և այսպես ասացին նրանց. «Ո՞վ է ձեզ հրաման տվել այս տունը շինելու և այս պարիսպները նորոգելու»։ Այն ժամանակ այսպես ասացինք նրանց, թե որոնք են այն մարդկանց անունները, որ շինում են այս տունը։ Եվ իրանց Աստծո աչքը հրեաների ծերերի վրա էր, և նրանց չարքիլեցին, մինչև որ բանը հասնե Դարեհին։ Եվ նրանք այն ժամանակ սրա համար հրաման տան։ Ահա այն նամակի պատճենը, որ ուղարկեցին գետի այս կողմի իշխանը, Թաթանային և Սաթրապուզանը, և գետի այս կողմի եղող նրանց ընկերները, ափարսակացիկ Դարեհ թագավորին։ Այն պատգամը, որ ուղարկեցին նրան, և այսպես էր գրված նրանում. «Դարեհ թագավորին, շատ խաղություն»։ Թագավորիդ հայտնի լինի, որ գնացինք Հրեաստանի գավառը մեծ Աստծո տունը, և նրան շինում են մեծ քարերով, և փայտ են դնում պատերումը. Եվ այս գործը արագությամբ շինվում է, և նրանց ձեռքին հաջողվում է. Հետո մենք հարցրինք այն ծերերիցը, նրանց այսպես ասելով, թե ձեզ ով է հրաման տվել այս տունը շինելու և այս պարիսպները նորոգելու։ Նաև նրանց անունները հարցրինք նրանցից քեզ իմացնելու համար, որ գրեն այն մարդկանց անունները, որ նրանց գլխավորներն են։ Եվ նրանք այսպես պատասխանեցին մեզ ասելով. «Մենք երկնքի և երկրի Աստծո ծառաներն ենք, և շինում ենք այն տունը, որ շինված է շատ տարիներից առաջ, որ Իսրայելի մի մեծ թագավորը շինել և լրացրել էր. Բայց որովհետև մեր հայրերը բարկացրին երկնքի Աստծուն, նա նրանց մատնեց Բաբիլոնի քաղդեացի Նաբուգոդոնոսոր թագավորի ձեռքը, և նա քանդեց այս տունը, և ժողովուրդը գերի տարավ Բաբիլոն. Բայց Բաբիլոնի Կյուրոս թագավորի առաջին տարին Կյուրոս թագավորը հրաման տվավ շինել այս Աստծո տունը. Նաև այն Աստծո տանանոթները, ոսկեղեն և արծաթեղեն, որ Նաբուգոդոնոսորը հանել էր Երուսաղեմի տաճարիցը և տարել նրանց Բաբիլոնի տաճարը, նրանց հանեց Կյուրոս թագավորը Բաբիլոնի տաճարիցը և տվավ Սասպասարանունով անձին, որին նախարար դրավ, և նրան ասեց. «Առ այս անոթները, գնա, տար նրանց Երուսաղեմի տաճարը, և Աստծո տունը շինվի իր տեղը»։ Այն ժամանակ այս Սասպասարն եկավ և ձգեց Երուսաղեմում եղող Աստծո տան հիմը, և այն ժամանակից մինչև հիմա շինվում է և չէ վերջացել։ Եվ արդ, եթե թագավորին հաճելի է, թող որոնեն այդեղ Բաբիլոնի թագավորական գանձարանումը, թե արդյոք Կյուրոս թագավորից հրաման է տրվել, որ շինվի այս Աստծո տունը Երուսաղեմումը։ Եվ թագավորի կամքն այս բանի մասին թող ուղարկեն մեզ։ Գիրք Եզրաս, գլուխ 6-րդ։ Այն ժամանակ Դարեհ թագավորը հրաման արավ, և որոնեցին դիվանատանը, ուր որ գանձերը դնում էին Բաբիլոնում։ Եվ գտնվեցավ մարած գավառի Եկբատանայում պալատումը 1 տոմս, և այսպես էր գրված նրանում հիշատակարան. «Կյուրոս թագավորի առաջին տարին Կյուրոս թագավորը հրաման արավ Երուսաղեմում եղող Աստծո տան մասին. Այն տունը շինվի իբրև տեղի, ուր որ զոհեր են մատուցանում, և նրա հիմերը հաստատվին. նրա բարձրությունը 60 կանգուն, նրա լայնությունը 60 կանգուն, մեծ քարերից 3 կարգ, և նոր փայտից 1 կարգ, և ծաղկը արքունիքից տրվի. նաև Աստծո տան ոսկեղեն և արծաթեղեն անոթները, որ Նաբուգոդոնոսորը հանել էր Երուսաղեմում եղող տաճարից, և բերել Բաբիլոն, ետ տրվին և գնան Երուսաղեմի տաճարը իրանց տեղը, և դրվին Աստծո տանը. Ուրեմն գետի այն կողմի իշխան Թաթանայի Սադրաբուզան և գետի այն կողմի եղող նրանց ընկերները ափարսակացիկ հեռանան այդտեղից. Թույլ տվեք այդ Աստծո տան գործը. հրեաների նախարարը և հրեաների ծերերը շինեն այդ Աստծո տունը իր տեղը. Եվ ինձանից հրաման է տրվում, թե ինչ պետք է անեք հրեաների ծերերին այդ Աստծո տունը շինելիս, այսինքն արքունի կալվածքից գետի այն կողմի տուրքից շուտով տրվին ծաղկերն այն մարդկանցը, որ արգելք չլինի. Եվ ինչ որ պետք է, թե զվարակներ, թե խոյեր և թե գառներ երկնքի Աստծուն ողջակեզի համար, նաև ցորեն, աղ, գինի և յուղ, ինչպես որ ասեն Երուսաղեմում եղող քահանաները, նրանց տրվի օրը ստոր է անպակաս, որ երկնքի Աստծուն անուշահոտ զոհեր մատուցանեն
և աղոթեն թագավորի և նրա որդկանց կյանքի համար։ Եվ ինձանից հրաման է տրվում, թե ով որ փոխի այս պատգամը, նրա տանիցը մի փայտանեն, և նա վեր հանվելով նրա վրա բևեռվի, և նրա տունը այդ պատճառով աղբանոց շինվի։ Եվ այն Աստվածը, որի անունը բնակվում է այնտեղ, կործանե այն ամեն թագավորին և ժողովրդին, որոնք իրանց ձեռքը մեկնեն փոխելու, որ այս Աստծո տունը ավերեն, որ Երուսաղեմումն է։ Ես դարե հստվի այս հրամանը, շուտով կատարվի։ Այն ժամանակ գետի այս կողմի իշխանը, Թաթանային, Սաթրաբուզանը և նրանց ընկերները, ինչպես որ Դարեհ թագավորը հրաման էր ուղարկել, շուտով այնպես արին։ Եվ հրեաների ծերերը շինում էին և հաջողվում Անգե Մարգարեի և Ադովի որդի Զաքարիայի մարգարեությունովը, և շինեցին ու վերջացրին Իսրայելի Աստծո հրամանովը, և Պարսից Կիրոս, Դարեհ և Արտաշես թագավորի հրամանովը։ Եվ լրացավ այս տունը Ադար ամսվա 3-րդ օրը, որ Դարեհ թագավորի թագավորության 6-րդ տարին էր։ Եվ Իսրայելի որդիքը, քահանաները և ղևտացիները և մյուս գերությունից եկողները այս Աստծո տան նավակատիքն արին ուրախությունով։ Եվ Աստծո տան նավակատիքի համար զոհեցին 100 զվարակ, 200 խոյ, 400 գառան, և բոլոր Իսրայելի համար իբրև մեղքի պատարակ Իսրայելի ցեղերի թիվովը այծերից 12 նոխաս։ Եվ քահանաներին իրանց կարգերովը և ղևտացիներին իրանց դասերովը դրին Երուսաղեմում եղող Աստծո տան պաշտոնի վրա, ինչպես որ գրված է Մովսեսի գրքումը։ Եվ գերությունից եկողները զատիկը կատարեցին առաջին ամսվա 14-ին, որովհետև քահանաներն ու ղևտացիները միասին սրբեցան, ամենքը մաքուր էին, և մորթեցին զատիկը բոլոր գերությունից եկողների համար, և իրանց եղբայրների համար, քահանաների և իրանց համար։ Եվ գերությունից ետ դառած իսրայելացիք և այն երկրի ազգերի պղծությունից ամեն ով, որ բաժանվել եկել էր նրանց մոտ Իսրայելի Տեր Աստծուն խնդրելու համար, կերան։ Եվ 7 նոր բաղարջակերած տոնը կատարեցին ուրախություններով, որովհետև Տերը նրանց ուրախացրել էր։ Եվ Ասորեստանի թագավորի սիրտը դարձրեց դեպի նրանց, նրանց ձեռքը Աստծո տան գործքումը ուժովացնելու համար։ Գիրք Եզրաս, գլուխ 7-րդ։ Եվ այս բաներից հետո Պարսից թագավոր Արտաշեսի թագավորության ժամանակին Եզրասը, որդի Սարայայի, որդի Ազարիայի, որդի Քեղկիայի, որդի Սեղումի, որդի Սադովկի, որդի Ակիտովբի, որդի Ամարիայի, որդի Ազարիայի, որդի Մարիոթի, որդի Զարիայի, որդի Ոզիի, որդի Բոկիի, որդի Աբիսուայի, որդի Փենահեսի, որդի Եղազարի, որդի քահանայապետ Ահարոնի։ Այս Եզրասը վեր եկավ Բաբիլոնից և նա ժիշտ դպիր էր Մովսեսի օրենքումը, որ Իսրայելի Տեր Աստվածը տվել էր։ Եվ իր Տեր Աստծու ձեռքը նրա վրա լինելուն համար թագավորը տվել էր նրան նրա բոլոր խնդրածը։ Եվ Իսրայելի որդկանցից և քահանաներից և խեֆտացիներից և երգիչներից և դռնապաններից և Նաթանայիմներից ոմանք վեր գնացին Երուսաղեմ Արտաշես թագավորի 7-րդ տարին։ Եվ նա Երուսաղեմ եկավ 5-րդ ամսումը, թագավորի 7-րդ տարումը, որովհետև առաջին ամսի 1-ին սկսեց Բաբիլոնից ետ դառնալը, և 5-րդ ամսի 1-ին եկավ Երուսաղեմ, որովհետև իր Աստծո բարի ձեռքն իր հետն էր։ Նրա համար, որ Եզրասը պատրաստել էր իր սիրտը, որ Տիրոջ օրենքը խնդրե և կատարե, և Իսրայելի մեջ սովորեցնե օրենք և դատաստան։ Եվ ահա այն նամակի պատճենը, որ Արտաշես թագավորը տվավ Եզրաս քահանադպրին, որ դպիր էր Տիրոջ Իսրայելի մասին տված պատվիրանքներումը և նրա օրենքումը։ Թագավորների թագավոր Արտաշեսը Եզրաս քահանային երկնքի Աստծո օրենքի կատարյալ դպրին և այլն։ Ինձանից հրաման է տրվում, որ իմ թագավորությունում եղող Իսրայելի ժողովրդիցը և նրա քահանաներիցը և խեֆտացիներից նամեն, ով որ հաճը Երուսաղեմ գնալ, քեզ հետ գնա, որովհետև դու ուղարկվում ես թագավորի և նրա 7 խորհրդականների կողմից, որ քննես Հուդան և Երուսաղեմը, քո Աստծո օրենքովը, որ քո ձեռքին է, և տանես այն արծաթն ոսկին, որ հոժարակամ տվին թագավորը և նրա խորհրդականները Իսրայելի Աստծուն, որի բնակությունը Երուսաղեմումն է, և այն ամեն արծաթն ու ոսկին, որ գտար Բաբիլոնի բոլոր գավառումը, այն կամավոր ընծաների հետ, որ ժողովուրդն ու քահանաները նվիրում են իրանց Աստծո տան համար, որ Երուսաղեմումն է, որպեսզի շուտով այն փողովը զվարակներ, խոյեր, գառներ և նրանց հացի նվերները և թափելու նվերները ծախու առնես, և նրանց մատուցանես ձեր Աստծո տան սեղանի վրա, որ Երուսաղեմումն է։ Եվ ինչ որ քեզ և քո եղբայրներին հաճելի լինի, մնացած արծաթովն ու ոսկիովն անել, ձեր Աստծո կամացն համեմատ արեք։ Եվ այն անոթները, որ քեզ տրվեցան քո Աստծո տան պաշտոնի համար, հանձնիր Երուսաղեմում Աստծո առաջը,
եւ ուրիշ ինչ որ քո աստոտան համար պետք լինի, որ քեզ վայելետալ դուր թագավորի գանձատունիցը։ Եվ ինձանից Արտաշես թագավորիցս հրաման է տրվում բոլոր գանձապետներիդ, որ գետի այդ կողմին եք, որ ամեն ինչ որ եզրաս քահանան երկնքի աստծո օրենքի դպիրը ձեզանից ուզե, շուտով կատարվի։ Մինչև 100 տաղանդար ծած, մինչև 100 քորցորեն, եւ մինչև 100 մարյուղ եւ աղ առանց կրելու։ Ամեն ինչ, որ երկնքի աստվածը հրամայել է, ճիշտ կատարվի երկնքի աստոտան համար, որ բարկությունը չգա թագավորությանը, թագավորի եւ նրա որդիների վրա։ Եվ ձեզ իմացնում ենք, որ քահանաներից եւ խեֆտացիներից, երկեցողներից, տրնապաններից, նաթանայիմներից եւ այս աստոտան սպասավորներից ոչ մեկի վրա իրավունք չկա, որ հարկ, տուրք եւ մաքս դնե։ Եվ դու ով եզրաս, քո աստծո իմաստությամբը, որ քեզանում է, դատավորներ եւ իշխաններ դիր, որ դատեն գետի այն կողմին եղող ժողովրդին, այսինքն քո աստծո օրենքը գիտացողներին։ Եվ ով որ չգիտե, նրան սովորեցրեք։ Բայց ամենով, որ չէ կատարում քո աստծո օրենքը եւ թագավորի օրենքը, իսկույն նրան դատաստան անվի կամ մահով, կամ աքսորով, կամ տուգանքով եւ կամ բանտարկությամբ։ Օշնյա լինի մեր հայրերի Տեր Աստվածը, որ այսպիսի միտք դրավ թագավորի սրտումը Երուսաղեմում եղող տիրոջ տունը փառավորելու, եւ ինձ վրա դարձրեց թագավորի եւ նրա խորհրդականների եւ թագավորի բոլոր զորավոր իշխանների շնորհքը, եւ ես զորացա, որովհետեւ իմ Տեր Աստծո ձեռքը ինձ վրա էր, եւ Իսրայելից իշխաններ հավաքեցի ինձ հետ գնալու համար։ Գիրք Եզրաս, գլուխ 8-րդ։ Եվ սրանք են նրանց տոհմապետները եւ նրանց ազգահամարը, որ վեր եկան ինձ հետ Բաբիլոնի Արտաշես թագավորի թագավորության ժամանակին. Փենահեսի որդիներից Գերսոնը, Իթամարի որդիներից Դանիելը, Դավիթի որդիներից Քետտուսը, Սեքենիայի որդիներից Փարոսի որդիներից Զաքարյան, եւ նրա հետ 150 մարդ համարվեցան. Փաթ Մովաբի որդիներից Զարիայի որդի Եղյովենային, եւ նրա հետ 200 մարդ, Սեքենիայի որդիներից Հազիելի որդի եւ նրա հետ 300 մարդ, եւ Ադինի որդիներից Հովնաթանի որդի Աբեդը եւ նրա հետ 50 մարդ, եւ Եղամի որդիներից Գոթողեայի որդի Եսայան եւ նրա հետ 70 մարդ, եւ Սապատիայի որդիներից Միքայելի որդի Զաբադյան եւ նրա հետ 80 մարդ, Հովաբի որդիներից Հեքիելի որդի Աբդյան եւ նրա հետ 218 մարդ, եւ Սաղոմիթի որդիներից Հոսեփիայի որդին եւ նրա հետ 160 մարդ, եւ Բեբայի որդիներից Բեբայի որդի Զաքարյան եւ նրա հետ 28 մարդ, եւ Աղգադի որդիներից Ակատանի որդի Յոհանանը եւ նրա հետ 110 մարդ, եւ Ադոնիկամի որդիներից վերջինները, որոնց անունները սրանք են՝ Եղիփաղետ, Հեիել ու Սեմայա, եւ նրանց հետ 60 մարդ, եւ Բագոեի որդիներից Ութային եւ Զաբուդը եւ նրանց հետ 70 մարդ, եւ ես նրանց հավաքեցի Ահավա գնացող գետի եզերքը, եւ այնտեղ մնացինք 3 օր, եւ մտիկ տվի ժողովրդին եւ քահանաներին, բայց Ղևիի որդկանցից մարդ չգտա, եւ կանչեցի Եղյազար, Արիել, Սեմայա, Եղնաթան, Հարիբ, Եղնաթան, Նաթան, Զաքարիա եւ Մեսուղամ իշխաններին եւ Հովարիբ ու Եղնաթանի մաստուններին, եւ նրանց պատվեր տվի, որ գնան Ադդով իշխանի մոտ, Քասիփիա կոչված տեղը, եւ նրանց բերանը խոսքեր դրի, որ ասեն Ադդովին եւ նրա եղբայր Նաթանայիմներին Քասիփիա տեղումը, որ մեզ համար պաշտոնյաներ բերեն մեր Աստծոտան համար, եւ մեր Աստծո բարի ձեռքը մեզ վրա լինելու համար բերին մեզ մոտ Իսրայելյան Ղևիի որդի Մողիի որդիներից մի հանճարեղ մարդ, այսինքն Սարաբիային եւ նրա որդկանցն ու նրա եղբարձը 18 մարդ, եւ Ասաբեին եւ նրա հետ Մերարիի որդիներից Եսայեին եւ նրա եղբարձը եւ նրանց որդկանցը 20 մարդ, եւ Նաթանայիմներից, որոնց Դավիթը եւ իշխանները տվել էին խեֆտացիների ծառայության համար, 220 Նաթանայիմներ, ամենքը անունով հիշված։ Եվ ես այնտեղ Ահավայի գետի մոտ ծոմապահություն քարոզեցի մեր Աստծո առաջին խոնարհվելու համար, որ նրանից հաջող ճանապարհորդություն խնդրենք մեզ եւ մեր ընտանյաց եւ մեր բոլոր ստացվածքի համար, որովհետեւ ամաչում էի թագավորից, որ մեզ ճանապարհին թշնամիից օգնելու համար զորք եւ ձիավորներ ուզեմ, որովհետև թագավորին ասել էինք, թե մեր Աստծո ձեռքը բոլոր նրան խնդրողների վրան է բարության համար, իսկ նրա զորությունը եւ բարկությունը այն ամենի վրա, որ թողում են նրան։ Եվ մենք ծոմ պահեցինք եւ խնդրեցինք այս մասին մեր Աստծուն, եւ նա ընդունեց մեր խնդրվածքը,
և քահանաների իշխաններից 12 մարդ ջոկեցի, Սարաբիային, Ասաբիային և նրանց հետ իրանց եղբայրներից 10 մարդ, և կշրեցի տվի նրանց այն արծաթն ու ոսկին և անոթներն իբրև մեր Աստծո տան համար ընծա, որ ընծայել էին թագավորը և նրա խորհրդականները և նրա իշխանները և այնտեղ գտնվող բոլոր իսրայելացիները, և կշրեցի տվի նրանց ձեռքը 650 տաղանդ արծաթ և 100 տաղանդ արծաթի անոթներ, 100 տաղանդ ոսկի և 20 ոսկի տաշտ, 1000 դրամ և 2 հատ մաքուր և փայլուն պղնձի անոթ, ոսկիի պես պատվական, և նրանց ասեցի, «Դուք նվիրված եք տիրոջը, այս անոթներն էլ են նվիրված, և արծաթն ու ոսկին կամավոր ընծա է ձեր հայրերի Տեր Աստծո համար. Արթուն կացեք և պահպանեցեք, մինչև որ կշրեք տաք քահանաների և խեվտացիների իշխաններին և Իսրայելի տոհմապետներին Երուսաղեմումը տիրոջ տան սենյակներումը». Եվ քահանաներն ու խեվտացիներն ընդունեցին կշրով արծաթն ու ոսկին և անոթները, որ տանեն Երուսաղեմ մեր Աստծո տունը. Եվ ճանապարհվեցանք Ահավայի գետից առաջին ամսի 12-ին, որ գնանք Երուսաղեմ, և մեր Աստծո ձեռքը մեզ հետ էր, և նա մեզ ազատեց ճանապարհին թշնամիի և դարանակալի ձեռքիցը. Եվ եկանք Երուսաղեմ, և այնտեղ նստեցինք 3 օր, և 4-րդ օրը կշրեցինք արծաթն ու ոսկին և անոթները մեր Աստծո տանը, և տվինք Ուրիա քահանայի որդի մեր ամոթի ձեռքը, և նրա հետ էր Փենեեսի որդի Եղիազարը, և նրանց հետ Հեսուի որդի Հովզաբադը, և Բանուի որդի Նովադիա ղևտացիները, ամենը թվով և կշրով, և բոլոր կշիրը գրվեցավ նույն ժամանակը, և գերությունից եկած գերիները Իսրայելի Աստծուն ողջակեզներ մատուցրին բոլոր Իսրայելի համար 12 զվարակ, 96 խոյ, 77 գառն, մեղքի պատարակի համար 12 նոխազ, բոլորը ողջակեզ տիրոջ համար, և թագավորի հրամանագիրերը տվին թագավորի կուսակալներին և գետի այն կողմի իշխաններին, և նրանք օգնում էին ժողովրդին և Աստծո տանը։ Գիրք Եզրաս, գլուխին ներորդ. Եվ երբ որ սրանք վերջացան, իշխաններն ինձ մոտեցան և ասեցին. «Իսրայելի ժողովուրդը և քահանաները և խեվտացիները չեն ջոկվել այս երկիրների ազգերիցը, այլ քանանացիների, քետացիների, փերեզացիների, հեբուսացիների, ամոնացիների, մովաբացիների, եգիպտացիների և ամորհացիների պղծությունների պես են անում, որովհետև նրանց աղջիկներից նարել են իրանց համար և իրանց որդկանց համար, և Սուրբ Սերունդը խառնվել է այս երկիրների ժողովուրդների հետ. Նաև իշխաններն ու ոստիկաններն այս անօրենության մեջ առաջինն էին. Եվ հենց որ ես լսեցի այս բանը, պատառեցի իմ հանդերձը և վերարկուն, և փետեցի գլխիս և մորուքիս մազերը, և ապշած նստեցի, և ինձ մոտ ժողովեցան Իսրայելի Աստծո խոսքից վախեցողների ամենքը գերությունից դարածների հանցանքի մասին, իսկ ես ապշած նստած էի մինչև երեկոյան զոհը, և երեկոյան զոհին վեր կացա իմ տարապանքիցը, և իմ պատառված հանդերձովն ու վերարկուով ծունկի վրա իջա, և ձեռքերս տարածեցի դեպի իմ Տեր Աստվածը, և ասեցի. «Ով իմ Աստված, ես ամաչում եմ և չեմ համարձակվում երեսս դեպի քեզ բարձրացնելու, ով իմ Աստված, որովհետև մեր անօրենությունները մեր գլխիցը վեր բարձացան, և մեր հանցանքը մեծ է մինչև երկինքը. մեր հայրերի օրերից ի վեր մենք մեծ մեղքի մեջ ենք մինչև այսօր, և մեր անօրենությունների համար մենք մեր թագավորները, մեր քահանաները մատնվեցանք երկիրների թագավորների, սուրի, գերության, հափշտակության և սևերեսության ձեռքը, ինչպես որ այսօր կա. և արդ մի փոքր վայրկյան ողորմություն եղավ մեր Տեր Աստվածանից, որ մեզ համար փրկվածներ է մնացել, և մեզ հաստատել տվավ իր սրբության տեղումը, որ մեր աչքերը լուսավորել է մեր Աստվածը, և մեզ մի փոքր կենդանություն է տվել մեր ծառայության մեջ, որովհետև մենք ծառաներ ենք, բայց մեր ծառայության մեջ էլ չձգեց մեզ մեր Աստվածը, և պարսից թագավորների շնորհքը մեզ վրա դարձրեց, որ մեզ հանգստություն տան մեր Աստծո տունը կանգնեցնելու, և նրա ավերակները վերականգնեցնելու, և Հուդայում ու Երուսաղեմում մեզ մի պարսպավոր տեղ տալու համար. Եվ արդ ինչ ասենք, ով մեր Աստված, այս բաներից հետո, որ մենք թողել ենք քո պատվիրանքները, որ քո ծառա մարգարեների ձեռովը պատվիրեցիր ասելով. Այն երկիրը, ուր որ գնում եք նրան ժառանգելու համար, գարշելի երկիր է, երկիրների ազգերի գարշություններովը և նրանց պղծություններովը, որոնցով լցրել են նրան ծայրեի ծայր իրանց անմաքրությունովը. Ուրեմն ձեր աղջկերքը չտաք նրանց որդկանցը, և նրանց աղջկերքը չառնեք ձեր որդկանց համար, և նրանց խաղաղությունը և բարությունը չուզեք հավիտյան, որպեսզի զորանաք և ուտեք երկրի բարիքը,
և ձեր որդկանց համար հավիտյան ժառանգություն թողեք նրան։ Եվ այս բոլորը մեր չար գործքերի և մեր մեծ հանցանքի պատճառով մեզ վրա գալուց հետո, թեպետ և դու, ով մեր աստված, մեզ խնայել ես մեր անօրենությունից շատ, և մեզ այսպես փրկվածներ ես տվել։ Արդյոք կրկին քո պատվիրանքները զանցանենք, և այս գարշելի ազգերի հետ խնամություն անենք։ Միթե չես բարկանա մեզ վրա, որ մեզ սպառես, մինչև որ մնացորդ և փրկված չլինի։ Ով Տեր աստված Իսրայելի, դու արդար ես, որովհետև մենք մինչև այսօր փրկված մնացինք։ Ահա մենք քո առաջին ենք մեր հանցանքովը, թեև այս պատճառով քո առաջին կանգնել չի լինի։ Գիրք Եզրաս, գլուխ 10-րդ։ Երբ որ Եզրասը լացով և Աստծո տան առաջ ընկած աղոթք էր անում և խոստովանվում, նրա մոտ ժողովեցան Իսրայելից մի շատ մեծ բազմություն, մարդիկ և կանայք և երեխայք, որովհետև ժողովուրդն էլ շատ լաց լինում։ Եվ Եղամի որդիներից Հեքիելի որդին Սեքենյան պատասխան տվավ Եզրասին և ասեց. «Մենք մեղ գործեցինք մեր Աստծո դեմ, երկրից ժողովուրդներից նոտարկիներ առնելով, բայց և այնպես հույս կա Իսրայելի համար այս բանի մեջ. Արդ ուխտ անենք մեր Աստծո առաջին, որ դուրս անենք բոլոր կիները և նրանցի ծնվածները, իմ տիրոջ և մեր Աստծո պատվիրանքներից վախեցողների խորհրդովը, և թող օրենքին պես կատարվի. Վեր կաց, որովհետև այս գործը քեզ վրա է, և մենք էլ քեզ հետ ենք, զորացիր և արա»։ Եվ Եզրասը վեր կացավ և երդում տվավ քահանաների և խեֆտացիների գլխավորներին և բոլոր Իսրայելին, թե այս բանի պես կանեն։ Եվ նրանք երդում արին։ Եվ Եզրասը վեր կացավ Աստծո տան առաջից և գնաց Եղյասիբի որդի Յոհանանի սենյակը, և այնտեղ գնալով հաց չկերավ և ջուր չխմեց, որովհետև տրտմած էր գերությունից դարձածների անօրենության վրա։ Եվ մունետի կանչել տվին Հուդայի և Երուսաղեմի մեջ բոլոր գերեդարձներին, որ ժողովին Երուսաղեմ։ Եվ ամենով, որ իշխանների և ծերերի խորհրդին համեմատ երեք օրում չգա, նրա բոլոր ստացվածքը պետք է նզովվի, և նա պետք է ջոկվի գերեդարձների ժողովքիցը։ Եվ Հուդայի ու Բենյամինի բոլոր մարդիկը ժողովեցան Երուսաղեմ երեք օրում, այսինքն 9-րդ ամսում և ամսի 20-ին, և բոլոր ժողովուրդը նստեց Աստծո տան հրապարակումը, դողալով այն բանի մասին և անձրևներիցը։ Եվ վեր կացավ Եզրաս քահանան և ասեց նրանց. «Դուք անօրենություն եք գործել և օտարկիներ եք առել Իսրայելի հանցանքը ավելացնելու համար, բայց հիմա խոստովանվեցեք ձեր հայրերի Տեր Աստծո առաջին և նրան հաճելին արեք, և ջոկվեցեք երկրիս ազգերիցը և օտարկնիկներիցը»։ Եվ բոլոր ժողովքը պատասխանեց և ասեցին մեծ ձայնով. «Այդպես քո խոսքին համեմատ մեր պարտքն է անել. միայն ժողովուրդը շատ է և ժամանակս էլ անձրևային, և կարելի չէ դրսումը կանգնել. Եվ այդ գործը մեկ օրվա և երկու օրվա բան չէ, որովհետև շատերս հանցավոր ենք այդ բանում. Հիմա մեր իշխանները կանգնեն բոլոր ժողովքի տեղ, և ամենով, որ մեր քաղաքներում օտարկիներ է առել, թող որոշալ ժամանակներին գա, և նրանց հետ յուրաքանչյուր քաղաքի ծերերը և նրա դատավորները, մինչև որ մեր Աստծո բարկության բորբոքումը մեզանից ետ դարձնեն այս բանի մասին. Միայն Ասայելի որդի Հովնաթանը և Թեկուայի որդի Հազյան կանգնեցին սրա վրա, և Մեսուղամը ուղևտացի Սաբեթան նրանց օգնեցին, և գերեդարձներն այնպես արին, և ընտրվեցան Եզրաս քահանան և տոհմապետ մարդիկ իրանց տոհմերին համեմատ, և ամենքն էլ անվանի էին, և նիստ ունեցան 10-րդ ամսվա առաջին օրն այս բանը քննելու համար. Եվ վերջացրին բոլոր մարդկանց բաները, որ օտարկիներ էին առել, մինչև առաջին ամսվա առաջին օրը. Եվ քահանաների որդիներից սրանք գտնվեցան, որոնք օտարկանայք էին առել. Օֆսեդեկյան Հեսուի որդիներից և եղբայրներից Մասյան, Եղյազարը, Հարիբը և Գոդողյան, և իրանց ձեռքը տվին, որ իրանց կանանցը արձակեն, և իրանց հանցանքի համար մեկ խոյ հանցանքի զոհ մատուցրին, և Եմմերի որդկանցից Անանին և Զաբադյան, և Հարիմի որդկանցից Մասյան, Եղյան, Սեմայյան, Հեքիելը և Ոզյան, և Փասուրի որդկանցից Եղիովենային, Մասյան, Իսմայելը, Նաթանայելը, Հովզաբադը և Եղիասան, և խեֆտացիներից Հովզաբադը, Սեմեին, Կովղյան, այսինքն Կովղիտան, Փեթայան, Հուդան և Եղազարը, և երկեցողներից Եղյասիբը և դռնապաններից Սեղումը, Տելեմը և Ուրին, և Իսրայելից Փարուսի որդկանցից Ռամյան, Հեղյան, Մեղքյան, Միամինը, Եղյազարը, Մեղքյան և Բանեան, և Եղամի որդիներից Մաթանյան, Զաքարյան, Հեքիելը, Աբդին, Հերիմովթը և Եղյան,
եւ Զաթուի որդկանցից Եղիովենային, Եղասիբը, Մաթանյան, Հերիմովթը, Զաբադը եւ Ազիզան, եւ Բեբայի որդկանցից Յոհանանը, Անանյան, Զաբան, Աթաղին, եւ Բանիի որդկանցից Մեսուղամը, Մալուքը, Ադայան, Հասուբը, Սաղը եւ Ռամովթը, եւ Փաթ Մովաբի որդկանցից Եդնան, Քաղելը, Բանեան, Մասիան, Մաթանյան, Բեսելիելը, Բանուին եւ Մանասեն, և Հարիմի որդկանցից Եղեզարը, Հեսյան, Մեղքյան, Սեմայան, Շմավոնը, Բենյամինը, Մալուքը և Սամարյան, Հասումի որդկանցից Մաթանան, Զաբադը, Եղիփաղետը, Հերեմին, Մանասեն և Սեմեին, Բանի որդկանցից Մաադան, Ամրամը, Ուելը, Բանեան, Բադայան, Քեղուհան, Ուանյան, Մերամոթը, Եղասիբը, Մաթանյան, Մաթանան, Հասուն, Բանին, Բաբուին, Սեմեին, Սեղեմյան, Նաթանը, Ադայան, Մակնատբան, Սասան, Սարան, Ազարիելը, Սեղեմյան, Սամարյան, Սեղումը, Ամարյան և Հովսեփը, Նամբավի որդկանցից Հեյելը, Մատաթյան, Զաբադը, Զեբինան, Հադային, Հովելը և Բանեան։ Սրանք ամենքը օտար կնիկներ էին առել, և նրանցից կային այնպիսի կանայք, որ զավակներ էին բերել։